Վազգեն Սարգսյանի պաշտոնավորման ամբողջ շրջանում ես աշխատել եմ կառավարության աշխատակազմում։ 19 կուսակցություններից այն չի են գնացել ԿՊ միայն ուժեղ Հայաստանի ներկայացուցիչներին գաղտնալսեն։ Ասեք կլինի այդ վարչապետին գաղտնալսեն։ Օրենքով սահմանված հիմքով ազատվել եմ զինվորական ծառայությունից։ Մարդ կա թմբուկ ա նվագում, փչացնում է էլի այդ ամբողջ այդ արարողությունը, երգը, երաժշտությունը։ Հանցանքը նրանց խոսակցությունը չի, հանցանքը այդ խոսակցությունը լսելն է։ Հիմա ասենք թե պատկերացրեք ընդհանրապես իմ անունը ցուցակում չլիներ։ Ես պատգամավոր չէի լինելու, չէ՞։ Դե ես հիմա էլ պատգամավոր չեմ, ինչ տարբերություն, ասենք ինչ ա փոխվում։ Սովորական պրիմիտիվ կենցաղային մակարդակի ճղճղան է էլ։ Արմլյուր լրատվականի հաղորդումը «Ժողովրդի հարցերը» դիտեք մայիսի 12-ին ժամը 21:00-ին։